Պարզ օրինակ, ծնողը երեխային ասում է. Գնա տնից, աչքիս չերևաց, գնա տատիկիդ մոտ մի քանի օր ապրի, չեմ ուզում երեսը, ասենք ինչ որ մի, ասես ընտանեկան բնույթի ինչ որ զանցանք է կատարում, ասում գնա տնից։ Իսկ այդ տունը բնականաբար եւ ընտանեկան օրենսգրքով նա ունի տերապետման եւ օգտագործման իրավունք։ Այդ տան նկատմամբ, որտեղ որ նա բնակվում է իր ծնողների հետ, ասում գնա։ Արդյոք դա չի մտնում է սահմանման մեջ։ Ասելով, որ մի քանի ժամով դու տնից գնա, հետո կվերադառնաս, դա զրկել չի, հա։ Եկեք ճիշտ հասկանանք։ Երևի բացենք Հրաչյա Աճարյանի ժամանակակից հայերենի բացատրական բառարանը եւ կարդանք, թե ինչ է նշանակում զրկել։ Դե ինչ որ մեկը օրինագծի հետ կապված ունի վերապահում, ով որ դրան կողմա հանդես գա ոչ թե երթվյալ ատենակալի դիրքերից, այլ հանդես գա բանավեճի կողմի դիրքերից։ Եթե փաստաբաների պալատը ունի առաջարկություններ, ես չգիտեմ, եւի 100 անգամ ասել եմ, մենք անհամբեր սպասում ենք ձեր առաջարկություններին, խնդրեմ, ուղարկեք, մենք մանրամասն կքննարկենք եւ կիմպլեմենտացնենք նախագծում։